Ոճաբան Մադոնա Հարությունյանը բավականին հաճախ նոր ֆոտոշարքեր է ներկայացնում, ամեն անգամ ստեղծելով նոր կերպար։ Վերջին շրջանում Մադոնան ոճային հետաքրքիր լուծումներ է գտնում ոչ միայն իր և հաճախորդների, այլև դստեր 2-ամյա Անայիսի համար։ Թերթկետեմ Լայվը ոճաբանի հետ զրուցել է կերպարների, տարիների ընթացքում ունեցած փոփոխության, ավելի համարձակ ֆոտոշարքով ներկայանալու և դստեր նորաձևության մասնիկ դարձնելու մասին։ Իմ կոնտենտը գայթակղի չէ, բայց սեքսուալ բնույթի չէ։ Մադոնան պարբերաբար ներկայանում է համարձակ նոր ֆոտոշարքերով, սակայն լինի բաց հագուստով, թե ոչ, չի անցնում վուլգարության սահմանը։ Վերջերս նա ներկայացրել է ֆոտոշարք, որտեղ միայն թափանցիկ զուգակոլպաներով է, վուլգարության սահմանը չանցնել է շատ նուրբ էլ, սակայն այս պարագայում էլ գտել է իր տարբերակը։ Ասում է, չի խուսափում հրապարակել գայթակղիչ լուսանկարներ, սակայն չի հետևում սեքսուալ կոնտենտ ունենալու սահմանը։ Ինձ մոտ դա շատ բնական է ստացվում, նախ միշտ մտքումս տեսնում եմ իմ վերջնական արդյունքը։ Աշխատանքի ընթացքում լինում են գեղեցիկ կադրեր, որոնցով չեմ կիսվի Instagram-ը, որովհետև ռակուրսը կամ տեսքը կարող են դառնալ մեծ քննադատությունների առիթ։ Հասկանում եմ, որ այստեղ կարող եմ անցնել վուլգարության սահմանը, սեքսուալ կոնտենտը շատ է։ Ես հստակ պատկերացնում եմ, ինչ է կոմերցիան, ինչ է էսթետիկը, ինչ է սեքսուալը։ Ասել է նաև հավելել, որ զուգակոլպաների ֆոտոշարքից էլ եղել են լուսանկարներ, որոնք իրեն դուր են եկել, բայց չի հրապարակել, քանի որ չէր ցանկանում այդքան բաց ներկայանալ։ Մադոնայի կերպարները համարձակ են, բայց չի մերկանում, մոդելը չի բացառում, որ գուցե մի օր մերկանա շատ գեղեցիկ գաղափար իրագործելու համար։ Ես իմ առաջ տաբու չեմ դնում, առհասարակ ես շատ անկեղծ եմ Instagram-ում, այնտեղ արտացոլվում է այն, ինչը շրջանում ինձ հետ կատարվում է։ Ես չէի հասկանում, ինչու այդքան մարդիկ մասին վատ բաներ խոսում, Մադոնան միշտ չէ, որ համարձակ լուսանկարներ է հրապարակել Instagram-ի էջում։ Ասում են, վերջին 2 տարում այս առումով առավել համարձակ է դարձել։ Փոփոխություն սկսեցի այն պահից, երբ հասկացա, որ հասարակության քննադատությունն այլևս չի անհանգստացնում ինձ։ Միշտ ցանկացել եմ բաց կոնտենտ ունել, սակայն մի քանի տարի առաջ իմ հասին քննադատություններ կային, ինչը նոր ու անսպասելի էր։ Ես չէի հասկանում, ինչու են այդքան մարդիկ իմ մասին վատ բաներ խոսում։ Առհասարակ խոսում էին մի բանից, որ իրենց չէր վերաբերվում։ Այդ ամենն ինձ համար տարօրինակ էր։ Գիտակցում էի, որ եթե խոսում են իմ ամեն քայլից, ինչ կլինի, եթե Instagram-ում այլ ոճի կոնտենտով ակտիվ լինեմ։ Ինչ որ շրջանում իմ իդեաները չէի իրագործում։ Երբ հասկացա, որ պատրաստ եմ անտեսել քննադատությունը, սկսեցի անել այն, ինչ ինձ դուր է գալիս, ասել է նա։ Անայիսը թիթիզը շատ է ուրախանում նոր հագուստներից։ Մադոնայի և դերասան Սորժանի Բեգյանի դուստրը Անայիս արդեն 2.5 տարեկան է, ոճային մայրիկի աղջիկը ևս անտարբեր չի գեղեցիկ հագուստների հանդեպ։ Անայիսը շատ է ուրախանում նոր հագուստներից, ամեն անգամ, երբ նոր հագուստ են տալիս փորձելու, վազում է հայելումով նայում ուրախանում։ Մանկապարտեզում են, միշտ ասում են՝ «Վայ, ձեր աղջիկն ինչ թիթիզ է», պատմել է մայրիկը։ Մադոնայի և Անայիսին պարբերաբար կարելի է տեսնել մի ավոճ հագուստներով։ Մայրիկը, սակայն, գերադասում է խուսափել բացարձակ նույն 2 հագուստից, նախընտրում եմ նույն գույնի տարբեր հագուստներով ներկայանալ, քան լրիվ նույնը։ Դետալներ եմ փոփոխում, դա զուտ իմ ոճային նախընտրությունն է։ Մադոնան նկատել է, որ մանկական հագուստի համար գումար չի խնայում, բայց եթե փորձում է ծախսել անել խելամտության սահմաններում։ Օրինակ, կոշիկի դեպքում, երբ հարմարավետությունն առաջնային է, գումար չի խնայում, մյուս դեպքում բրենդային մեծ ուշադրություն չի դարձնում։ Եթե խոսքը կոշիկներից կամ բաներ, որոնք չես կարող գտնել ավելի մատչելի տարբերակով, կարող ես մտածել՝ լավ, երեխան մի քանի ամիս է հագնելու, իմաստ կա բարձրաժեք վճարել այդ մարզակոշիկների, բայց այս պարագայում հաշվի առնում, որ ակնու հարմարավետությունը ուղղակի 1 չափս մեծ եմ գնում, որպեսզի 2 սեզոն հագնի։ Հագուստի առումով բրենդային նախընտրություններ չունեմ։ Հիմնականում մատչելի տարբերակների մեջ եմ ընտրություն անում, սակայն եթե լինի անհրաժեշտություն, չեմ խնայի։ Սոսը շատ լավ հայրիկ է, հաշվի առնելով, որ ոճաբանն այսքան հետաքրքրված է մանկական հոգեբանությամբ, հետաքրքրվել են, թե իր կարծիքով իր և սոսի բաժանությունը ինչպես է անդրադառնում դստեր վրա, քանի որ ամեն դեպքում երեխայի համար դա տրավմա է։ Ես սոսը փորձում ենք անել լավագույնը Անայիսի համար, մեր հարաբերությունները շատ ջերմ են։ Այն պահերն են, երբ երեքով ենք, ամեն ինչ անում ենք, որպեսզի երեխան չզգա, որ բաժանված ենք։ Երկուսս էլ շատ լավ գիտակցում ենք, որ մեր միասին չապրելը չպետք է ազդի երեխայի վրա, ասել են նաև հարցին։ Անկախ ամեն ինչից երեխան չի զգում հայրիկի ամենօրյա ներկայության բացը պատասխանելը։ Աղջիկները միշտ ավելի կապված են լինում պապայի հետ։ Անայիսը սոսին շատ է կարոտում, բայց նաև շատ է տեսնում սոսին, եթե մնար Անայիսի ցանկությանը, ամեն օր սոսը պետք է նրան տաներ մանկապարտեզ, վերցնել այնտեղից, բայց մենք փորձում ենք բալանսավորել դա։ Իրականում շատ ընտանիքներում, որոնք լիարժեք են թվում, ծնողները բաժանված չեն, միևնույն է, բաց թողում է լինում։ Մենք փորձում ենք այս իրավիճակում էլ անել առավելագույնը, որպեսզի մեր երեխան երկու կողմից սեր ստանա, երբ երեքով ենք զգա, որ ընտանիք կա, անկախ բաժանված լինելուց։ Մադոնան նաև նկատել է, որ շատ կարևոր է հայրիկի երեխայի հետ անցկացրած ժամանակի արդյունավետությունը, թեև շատերին կարող է թվալ, որ սոսն առավել դրսի մարդ է, Մադոնան շեշտել է, որ նա շատ լավ հայրիկ է։ Կարևոր է, որ թե ժամանակ անցկացնելու հաճախականությունը, այլ որակը։ Սոսը շաբաթը մի քանի անգամ ժամանակ է անցկացնում Անայիսի հետ, և դա շատ ավելի որակով է, քան լինում է շատ դեպքերում, երբ հայրիկն ապրում է նույն տան մեջ, բայց բավականաչափ ուշադրություն չի դարձնում երեխային։
Սոսը շատ լավ հայրիկ է, փորձում է իրեն լավագույնը դրսևորել։ Երբ Անայիսին վերցնում է մանկապարտեզից, միասին զբոսնում են խաղում։ Շատ մեծ ուշադրություն է տալիս Անայիսին, կարողանում են մտնել Անայիսի փոքրիկ աշխարհ, որտեղ երկուսն էլ երեխային ու կարողանում են վայելել միասին անցկացրած ժամանակը։